Եթե դուք գտնվում եք ավան վարչական շրջանում և ցանկանում եք բանկային գործարքներ կատարել, այլևս խնդիր չէ։ Այ բիզնես բանկն ավելի հասանելի է դարձնում բանկային ծառայությունները Երևանում բնակվողների համար։ Այսուհետ բանկի հաճախորդները կարող են սպասարկվել նաև ավան մասնաճյուղում։ Նորաբաց մասնաճյուղում Հայ Բիզնես Բանկի վարչության նախագահ Արսեն Միքայելյան և Հայաստանի Բանկերի միության նախագահ Սամվել Ճզմաչյանը ծանոթանում են հաճախորդների համար ստեղծված պայմաններին։ Հայ Բիզնես Բանկի նորաբաց ավան մասնաճյուղում հաճախորդների և գործընկերների համար ստեղծված են հարմարավետ ու ապահով սպասարկման բոլոր պայմանները, իսկ աշխատակիցներն իրենց մասնագիտական գիտելիքներով պատրաստ են յուրաքանչյուր հաճախորդի անհատապես ուղղորդել։ Մենք բացում ենք 46-րդ մասնաճյուղը մեր համակարգի և ինչով է դա պլանավորված, պայմանավորված է նրանով, որ մենք ցանկանում ենք մեր ստեղծված բոլոր վարկային պրոդուկտները և ընդհանրապես բանկու մարկա բոլոր պրոդուկտները ներկայացնել նաև ավանի ազգաբնակչությանը։ Ավան մասնաճյուղում անհատները և տարբեր տնտեսավորող սուբյեկտներ հնարավորություն ունեն օգտվելու Հայ Բիզնես Բանկի կողմից մատուցվող մատչելի բանկային ծառայություններից։ Այստեղ առավել գրավիչ պայմաններով առանձնանում են վարկատես ակները, ժամկետային ավանդներն ու միջազգային դրամական փոխանցումների համակարգերը։ Այս տարվա ընթացքում բացի ավան մասնաճյուղից իրենց գործունեությունն են սկսել նաև Հայ Բիզնես Բանկի Արաբկիր և Ապարան մասնաճյուղերը։ Սուրեն Արայենց, Արմեն Շահոյան, Arnews։